Բարև ձեզ, Արամիջան, Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում սկսում ենք հայապատում հաղորդաշարը եւ այսօր ունենք շատ հետաքրքիր հյուր՝ գրող, հրապարակախոս, արձակագիր, հասարակական գործիչ Բժիշկ Թորոս Թորանյանը։ Բարև ձեզ, պարոն Թորանյան, ուրախ եմ, որ մեզ հյուր եք ալեցիք։ Պարոն Թորանյան, այսքան գործ միանգամից ինչպես է կարողանում անել, ինչպես է կարողանում լինել եւ գրող, եւ հրապարակախոս, եւ բժիշկ։ Մի փոքր կներկայացնեք ձեր գործունեությունը։ Այո, ես նախ պետք է ասեմ, որ բազմատասնյակ քրքերով ես ուսումնասիրություններ եմ հրատարակել հայ գրողների մասին, երաժիշտերի մասին և գրագետների մասին, բանազների մասին։ Օրինակ, կարող եմ ասել, որ բարսկահայ 6 գրողների մասին մենակրություն եմ հրատարակել, 6 գրողների մասին։ Հակոբ Կարապենց մեկինարունը լավ գրող մներ, Ամերիկա էր ապրում, ես մեկ անգամ տեսա նրան, բայց ուզեցի իր բոլոր գրքերը ունենալ, ունեցա և գարցացի, և իր մասին 250 էջնոց մենակրություն մը հրատարակեցի, նույնը ուրիշ 5 գրողների մասին, բարսկահայ բոլորն էլ։ Նրանք խոստացան ձեզ հրավիրել Բարսկաստան, բայց իրենց խոստումը չհարկեցին։ Ես Բարսկաստանում չեմ եղել, եղել եմ արաբական բոլոր երկրներում, Մարոկկոյից մինչև Լիբիա, Եգիպտոս, Սիրիա, Լիբանան, Իրաք, եղել եմ այդ բոլոր երկրներում և հասցրել եմ ելույթներ ունենալ արաբերեն լեզվով և արաբերեն լեզվով հրատարակել Ավիդիկ Սահակյան, Արձակ և բանաստեղծություն, ուրիշին թարգմանել դալով։ Այդ ուրիշը ով էր այս վարակային, Նազար Նազարյան անունով դղամը, որ բադանեգութենես իվեր քիդեի, որ արաբական թբրոց կհաջախե։ Փաշակույն ուսումը ստացավ և ավելի քան 20 տարի Հալեբի արաբական թանգարանին մեջ աշխատեցավ և դեղյակ էր արաբտերը ինչ խրազեն հայոց մասին։ Անոր հանձնարարեցի թարգմանել, օրինակի համար, Վահան Թեքեյանի բանաստեղծությունները։ Թարգմանեց շատ լավ թարգմանությամբ արաբերենի և պետք է ասել, որ այդպես հաջողություն կտավ արաբների մոտ, որովհետև եթե քո մշակույթը դվյալ ժողովրդի լեզվով չես ներկայացնում, նա գաղափար չունի քո մասին։ Այնպես մի անգամ ես ներկա եղա Թունուզի մեջ արաբ բժիշկների համակումարին, քիտական համակումար էր, պարշարժեք։ Ուրեմն համակումարի ընթացքին ես ելույթ ունեցա, մեր սերունդը, իմ սերունդը արաբերեն լավ չիմացավ, չէր կարող թարգմանություններով զբաղվել, բադահեցավ այնպես, որ արաբերեն լեզու սորվեցնող ուսուցիչներ հայ թբրոցի մեջ հայ աշակերտին արաբերեն սորվեցնեն, ասելով. Սովորեցեք, այս երկիրը արաբական է, մենք չենք հասկանում իմ սերունդակիցները ինչ կնշանակե արաբական երկիր, որովհետև կոշկակարը հայր, թերսակը հայր, փրաբանը հայր, գանաչեղեն ձախողը հայր, հայկական թաղամասի մեջ էինք նստում Հալեբում, բոլորս հայ էինք, արաբ ինչ կնշանակե չենք հասկանում, վերջը մենք սորվեցանք խոսակցական արաբերենը, որովհետև խոսակցական արաբերենը և քրավոր արաբերենը բոլորովին դարբերություններ ունեն շատ, օրինակ համար ասենք, իլա ոյն է զահեպտու, սա քրավոր լեզուն է, ուր վազեցիք, իսկ խոսակցական լեզվով կարելի էր ասել, ուեն հարապտու,
وين إلى أين ذهبت أرشي كرابرني كريلزوني مك كاروسانك سوبرل خوساك تغن لزون فروفيديف هرابيرتان مش بدانك عرب نري هيت إرنس لزو بيد خوساينك بدايسا بور يس تونوزي ميج خنترم بور دستم أردخين كردوس نخرر أتيرين أنونا محمد مزالي دقامين شم مراسل إنشو ورو بيدب يس كبورك أميني كسان أرور تار كيرك أرابيريني تارك مانيل دوازي يف إنش بيسسي وهان تكياني سيرايم پاناسر دوشنلر يف يتي بومان كسيرس تسان يرغن كيبران سحمان شوكي منمان غراغ نانور چدسان أسيقا وهان تكيانين پاناسر دوشنلر ورمن يس ات يرغو كيركير مغاك رسي محمد مزاليين آنونوف يف سينور بجيشكان تو ميكيش خنتس سيشات خنتم إيش بس ورويدف يس كوزن بور ايت عرب اردكين كردوس نخرار لاوي مصاد الله مير باقموشونه يه مير گراغانه شونه اسي اندروتون درگان ايت مارت كيز لسلو جامانك شونه سيگگنانك يه واريس كاسك ور سيرياسي بجيشكما وش هاي أستاذ خشور كيروب عربيرانوف كرباده مؤتمر أطباء العرب عرب بجيشكري هاماكومار سوريا توروس تورانيان وش محمد وش أحمد وش مصطفى توروس تورانيان ورمان مارتك كرنان إيمانال ور يان وش وغنر هاي قلن عرب چنرلر كاسيك مرت اسره بور اچكي سفرا دغلين توخرام مي ات سورياسي پجيشك هايچسي سورياسي پجيشك ايش كاره اكساب اسي مولانا هركاليج اردائزو چون مني عرب ارنوب ديريم قدم تركيغان سورجة انشو Türkiye'ye yegan arabagan voch aşkarı kravesin ye menk pohanak haraşimelu hedatimetsink dran spatcharov vrovedev dikedeyin osmançinere zayrakun arevilkiz xujats ye mersavur arevilk yegats haygagan parşavantagi vra abrelu hamar voch miayn abresan yegan shader yegan yevgrasin Byzantinler yegan gnatsin. Romayaciler yegan gnatsin. Barsikler yegan gnatsin. Arapler yegan gnatsin. Aramadyan Hayastan. Hoş kısa durmasine. Türk yega boşmayan mınat. Mınalual mitkuni. Çikider vur. Koğa iverşo bidi batjavi. Koğsa zemer yergire. Yev mer yergire zinka azadoğnerun gıspasaya. İr derer gizpase, mez gizpase. Vurbesi mek azadak renk mer yergire Türkeru çerken. Ayse, kalov im ındanegan barakanı Rus çer harsu mı gardem şeşte tırı vazer hon. Ha, vurbesi ıntanur. Nak asem vur Muhammed Mezelin isab. Yer isab vur yesat surcu şemsirir. Payç isi vur yete arabagan surcu مز پژاگو می اینجی داک ور لغیه شیروگ خمم یکاب لغی عرباگان سورجه چه ور عادتی ترکگانه استیباز خمیتی آیا اصاب بجیش تورانیان یس باشاکون اسومس استاچلم پاریزوم فرانسرین دزبوب یف چیر باتموتونه لاف کدم گروغ مسل تون درابط جغورتی زبانگیست. پا
պատեր գրականության մասին բացարձակ գաղափար չունեմ։ Այդ երկու խրկերը, որ մագաքրած էի, նվիրեցի իրեն։ Հիմա որ այս խրկերը իմ լեզվով են, ես կգնամ գաղափար մգազմել և անպայման ցեզի նամակ կրել։ Երկու ամիս վեջ ես վերադարձած էի Հալեբ։ Երկու ամիս վեջ պաշտոնական նամակ կստանամ Մոհամմեդ Մեզալիին, այդ Մոհամմեդ Մեզալիին քրազը, որ նախա իսլամական շրջանի մեծ վարպետների հենքեն մարդիկ են այս բանաստեղծները։ Եվ ուրախացավ, ուրիշ քրքեր եթե գան, եթե ինձի ուղարկես նամակի մեջ քրված է, արդեն հիմա հոս իմ արխիվով սպաղող աղջիկ մգա Երեխեր Չարինցի ավման քրայանության թանգարանի մեջ ամիսները իվեր հայուրավոր նամակներ, հայուրավոր նգարներ, հայուրավոր խրքեր և երևի թե ամիսներով պիտի սպաղի դագավին, որպեսի օրմը մեկը կա երևի թե ուսումնասիրություն մը քրե, ով գիտե, գրնա լալ և գրնա չլալ, վեզս չէ, ոնց որ երևանցին գաս է, չէ, ուրեմն այդ նամակի պնակիրը մեկ հատ կսերոք սրի և հանցնեցի Քևորք Էմինին, շատ ուրախացավ, թե քրքս տվեցիր արաբերեն լեզվով սավ, թե արդակին քուրդոս տախարարին գարձիկը բերիր ինձի, շատ շնորհակալ եմ, և զիս շաշի հրավիրեց իրենց դանա մեջ։ Քևորք Էմինը մեր, ինչ ասեմ, արադացերն քրողներեն չէր, քիչ մը գծի էր, և փիլավի ճաշկ էր, գարձես կյանքից մեջ չէի գիրած, ամբողջ կյանքից մեջ փիլավով մեծեր եմ, բլղուրով, այսինքն, ծավարով մեծած եմ, մեր ընտանիքները ծավար, հաց, այսինքն, ծորենի, մանրված ծորեն, այնպես որ մեր քյուղը, ծնողներիս քյուղը, Ջիբինգը կոչվեր։ Պարոն Թորանյան, սկսենք ձեր ակունքներից, գիտեմ, որ ծնունդով Կիլիկիայից են ձեր նախնիները, նրանք կարողացել են ցեղասպանությունից մազապուրց լինել և հասնել Հալեբ, այդ անցած ճանապարհի մասին կներկայացնեք։ Թուրքերը, եթե քյուղը մտնեին հայդարարություններ ունելու համար, պատրաստվեցեք երկու օրից մինի քաղտեք ավելի աբահով դեղ, ըստ իրենց թաքսկազած, ըստ իրենց աբահով դեղ մինի դանին, մյուս քյուղը լուրջ ուներ, լուրջ էին դար, անորամար է, որ քյուղ ար քյուղ, խաղակ ար խաղակ, հայդարարությունները կացին և մարդիկ սկիզբեն պատրաստվելու, նախա պատրաստվելու առիթը չունեցան, անորամար չնչվեցան, անորամար ոչ թե ոչխարի մեզ չնչվեցան, այլ թուրքին ջարմիգությունը դրա համար զորավար ընտանիքը հայդարարել է, թուրքին չհավատալ այսօր վաղը և Հավիդյանս Հավիդյանից, ոչ թե չխոսիլ, չհավատալ, իր երդումներին չհավատալ, ադիկա ճիշտ ելավ, որովհետև երբ որ բալկանյան պատերազմը դեղի ունեցավ և զորավար ընտրանիկը բուլգարների կողմից թուրքերի թեմ գրվեցավ և Գարմիր Սուլտանը քահանգեց եղավ, Ռուբեն Զարդարյանը, որ մեծ խրող էր, չեմ որ անոր մեկ պատմվածքը, անիծվի այն, որ նետ կարծագե առակաված եղնիկներու վրա, անիծվի այն, որ եղնիկներու վրա նետ կարծագե, անտրանգին նամակ կրեց, շուտ արի գարևոր խոսկա ասելիք, անտրանիկ եգավ բոլիս, ասավ կեզ պանի անտան բիդենենք, թրկական պարլամենտի անտան բիդելլաս, Հայաստանցիների մեծ պատասխաներ է զորավար անտրանիկը, խելքը հացիտ հետ միասին երար, ես 30 տարի արևմտյան Հայաստանի լեռներում վրա, մինչև Նախիջևան, մինչև Գորիս ազատագրեցի, չարթեցի, բոլոր այն թուրքերը և ազերիները, որոնք հայերու վրա զենք վարված էին,
զենք չբարբողներուն չսպանեցի, բայց զենք բարբողներուն չնչեցի։ Հիմա պարլամենտի մեջ պիտի նստեմ, անոնց դրված փողով ես պետք է հաց ուտեմ։ Ես քեզի խոսք ունեմ ասելիք Ռուբեն։ Ռուբենը 4 դղա զավակ ունեցավ։ 4-րդ զավակը ընտանիքը ջագատի մոբրա հաղթած էր, այդ հաղթական դեղին անունը ծրավ եւ Ռուբեն Զարթարյանին դուղուն կնքահայրը եղավ, այդ անունը ինքը ծնելով։ Հա, եւ սապ Ռուբեն ջան, թուրքին չհավատալ, այսօր վաղը եւ Հավիդյան, 1, 2-րդ, սկսուցացնում եմ բոլորդ, բոլոր հայ մտավորականները, առաջ մտավորականները պիտի չարթեն, որպեսի անղեկ մնա ժողովուրդը, վերջը ժողովուրդը պիտի չարթեն, գնախնդրեմ, որ հերանակ հաշերրեն, բոլիսեն հերանակ։ Ոչ, ընտրանիք, թուրքը փոխվեր է, թուրքը չի փոխվիր, դղաս, թուն քրակետ մարդես, թուրքը չի փոխվիր, Թալյաթը կփոխվի, Թալյաթը ինքն է, նախ ինքը ջհուդ է, փոխվեր է, ուրեմն գրոնքը ընդուներ է Մուհամմեդի, եւ թուրքի վերածվեր է, եւ իրենց մեջ շատերը, ջհուդներ էին, որոնք իրենց գրոնքը փոխելով, մեզ ոչնչացնել գուզեին, ինչու իրենց ձրակրին ջամփուն վրա Հայաստանը արգելքը մինչև ճապոնական ձով հասնելու, ուր սովետական միության մեջ թրքախոս ժողովուրդներ գնստեին այդտեղ, Թուրքմենիստան, Տաջիկիստան, Ադրբեջան, Ադրբեջաննալ շինձու պետությունը, Ադրբեջանանով դեղ չկար, գոյություն չուներ, Սովետը ստեղծեց այդ Ադրբեջանը եւ Ադրբեջանին երես տվավ մինչեւ այսօր։ Բայց մենք ամիջապես ռուսին մեջ թշնամի չնկատենք։ Ռուսը իր շահերեն ելելով կմտած է, մեդական շահերեն ելելով, ոչ թե անձնական շահերեն, մեդական։ Փարիզի մեջ թերթ բգրտացի անգամը, ով գնստի Քրեմլինի մեջ, անունը Լենինը լա, թե ցար գբաշպանե ռուսական շահերը։ Այդպես էլ մենք տեսանք Վրաստանի մեջ ինչ հրավ, երկու շրջան անչադեց Վրաստանեն և ճանցավ անոր անոնց անգախությունը։ Այսինքն ռուսին եթե պտամատին կողես, քեզ գրչնչե, հակառուսական պրոպագանդանողներին չեմ հավանում, որ կնալ փաստեն, որ մեզի վնասակար եղած են, մենք գիտնանք վնասակար եղած լալը, բայց չամփաստանենք փաշացային, ասեր, մենք էլ քաղաքականություն վարել իմանանք, մեր շահերը պաշտպանել իմանանք, մեկ խոսքով, երբ որ դարակրությունը հայտարարվել է, մեծ մայրս Քոհարիկը, որուն ջավհար գսեին, ջավհար Քոհարիկ կնշանակե, բարսկերեն պարը, մեր մոտ բարսկերեն պարերը շատ են, Արդաշեսը հայերեն պարմը չէ, աշխարակալ Արդաշես, բարսկական անուն է, և շատ մանուններ բարսկական են մեր մոտ, որովհետև բարսիկները երկար ժամանակ կրաված են Հայաստանը, արևելյան Հայաստանը մանավանդ կրաված են։ Ուրեմն մեզ մայրս մտածել է, աբակա իմ մայրացուս Վարդուհին քրդ ընտանիքի մը հանցնել և ճամփա ընկնել, քալելով հասել է մինչև Եգիպտոս մեզ մայրիս, 3-4 տարի իմ մայրս իր լեզուն եղերը քրդերեն, հանգարց մեծ հայրիկս Փանակեն փախերը դեզերտեր գսեն, և եկերը ջիբինին անունը իմա փոխվերը, եղած է Սայլախ Կայա, այ, ուրեմն, ասել են, որ աղջիկըդ ասինչ քրդին մոտ կնստի, քացեր էհոն, ասել են, ազատ ես, եթե կուզես աղջիկը դառնել առ, մայրս կպատմե քրդերենով, ես չեմ հասկանար,
աչքերը հորս աչքերն են, մորուկը խանկարում է ինձ, արջուկ հայրս է, քուրդ կինըս է, հայրդ է, եթե ուզում ես հորդ հետ գնալ, ազատ ես, գխրգ է, քիշերները կալելով, ծերեկները բահվդելով, ուրեմն ջիբինեն գհասնի հալև, իսկ ջիբինը շատ մոդիկ էր, ներսես շնորհալու գաթողիկոսանիստ ավանին, որ գոչվում էր հրոմգլա, հրոմգլա ավանը, ինչ ենք իրեմ, որ շատ մոդ էր, մայրս վերջը, եպ որ թրկախոս տարձավ, այախոս չեր, հայրս ջիբինի նախագրդարան ավարդեր է, վեցամյա թվրոց, ինձի գտակած է իր աշխարակրության կիրկը, ես երոր թասարանի մեջ հալեբի, Գյուլբենկյան վարժարանի մեջ, այդ հորս կիրկով վրան կրված է Խաչեր Թորոսի Թորանյան, շատ ալքեղինցի կիր ուներ, ես հայրս չջանցա, որովհետև երկու դարեկանիս մահացեր է հայրս, իսկ քույրս, որ վերջերս ամերիկայան եկավ վերջնական Մակրուհին, հոս է, և գրցավ ներկա լալ Երևանի քրողներու միության և սպիրկի նախարարության միասնական կազմակերպած 50-ամյակի հանդիսության և նկարեց ամբողջ, երեք ամսական եղած է, ես երկու դարեկան, քույրս երեք ամսական, ինչպես պիտի ճանաչենք մեր հայրը, չգրչանք ճանաչել, հայախոս էր, մայրս թրքախոս էր, ուրեմն մեր լեզուն ես մանկության մինչև 7-րդ տարին, երբ հաջախեցի մանկաբարձ հայկական թվրոց Հալեբի մեջ, հայերեն չէի քիդեր, միայն շաբթվան անունները հայերեն էին, երկու շաբթի գյունը, երեք շաբթի գյունը, չորեք շաբթի գյունը, գիրակի գյունը, այդ պարերը գյուն օր կնշանակ է, ասին գիրակի օրը հասարմ է, այդ պարերը հայերեն էին, թվրոց կացի հայերեն սորվեցա, և մեծ հաջողություն ունեցա, որովհետև իմ ուսուցչուհիս ինձի փանաստեղծություն մտավ 4-տող, ադիկա պետք է արդասանեի, ասավ ինձի խոնարհություն գնես և գարդասանես, ես երբ որ խոնարհություն ուրի, գրնակս ժողովրդին դարձավ, իրեն խոնարհություն ուրի, միշտ էր ես ժողովրդին պետք է խոնարհություն ուրեի, բորացին թրքերնով, բուդել բիզի գյլդրդը, այս լաջը մեզ ուրախացուց, խնդացուց այս լաջը մեզ, հաշողությունս ատեղեն սկսավ, հագարականար, որ գրնակը շողորդին տարձած էի, ուրեմն, եպ որ 1918-ին թուրքերը և գերմանացիները Բաղեստինի մեջ Արարայի ռազմաճակատին, Արարա, ոչ թե Արարատ, Արարայի ռազմաճակատին գբարդվի թուրքը և գերմանացին, ֆրանսացիները և անգլիացիները գսեն, Գիլիգյան հայերում միտիտանք, գրնակ վերաթերնալ ձեր ձնած ձնընթավայրը, ձեր հայրենիքը, գպերեն մինչև Սուրյական, ուրեմն, լիբանանյան, Բերութի նվահանքիստը, լատակյո նվահանքիստը, նավով գպերեն, և ասոնք կվերաթերնան, պլած եկեղեցիները կվերագարուսեն, պլած թվրոսները կվերագարուսեն, և հազիվ գսկսին նոր գյանքմը Մուստաֆա Քեմալմը մեջտեղ ելել է, և գսկսի չնչել քաղաք առ քաղաք, քյուղ առ քյուղ, Մուստաֆա Քեմալը միաժամանակ ժյուն թրքերու գուսակցության կպատկայեր, Մուստաֆա Քեմալը նույնպես ձնունդով ջհուդ էր, թուրք չէր, բայց թուրքյան ստեղծող մեծությունը եղավ, ստեղծեց ստեղական հանրապետություն, ուրեմն մեծ հայրս, որ իմ մորացուս քրգած հասած էր Հալեբի 40 մանկանց եկեղեցի, որ այսօր ավելի քան 500 դարեկան է այդ եկեղեցին, և ես գիտեմ ընտանիքը, Սաբաղյան ընտանիքը, Բերջ Սաբաղյան, որոնք
600 դարիները ի վեր գնացին Հալեբի մեջ 600 դարիները ի վեր եւ Երևանի մեջ Բաթմապանի գողմե հաստատումը լսեցի որ Քրիստոսը 3000 տարի առաջ Հալեբի մեջ մեկ հատ արաբ չգար նախահայերեն գխոսեին զիրար հասկանալու համար Հալեբի մեջ 3000 տարի առաջ մեզանից Եվ քրիստոսիցալ 2000 չէ 3000 տարի առաջ նախահայերեն գխոսեր ժողովուրդը ասին բայց ի՞նչ ապացույցներ Գիտեք ասինքն գաբացուցեն այնպես գաբացուցեն որ օրինակ Սաբաղյան ընտանիքը որ 600 տարի եւ Հալեբ կբնակին օրինակ մնա ասինքն որոնք հայախոս են ընտանիքը ամբողջությամբ եւ այդ եկեղեցին, որ մոտավորապես 550 տարվա եկեղեցի է, առաջ քետին տակը գրլա եղեր, վարգիշն են գաղոթեն, քետին տակը, վերջը քարերով բատած են, 40 մանկանց եկեղեցին, կնշանակի թե մեծ ընդդիքրանի ժամանակներեն, ինչպես Արցախի մեջ հայտնաբերեցին, դիկրանագիր տանունով քաղաքը, որ մեզի համար փաստաթուղթ մը եղավ, որպեսի ազերբայջանցիներուն ասենք, Քրիստոսի առաջ ապրած է, մեզ դիկրան երկրորդը, անիկատ քաղաք մը կարուսած է Արցախի մեջ, դուք ասեք այս քաղաքը ծերն է, ծերը չէ, հայոց կպատկանի, մեզ դիկրանը քաղաք կարուսել է, ես քացի տեսա այդ քաղաքը, Արցախ քացի այդ քաղաքը տեսա, Այո, ուրեմն մեծ հայրս, որ եկել է եւ Աբաստաները 40 մանկանց եկեղեցի, մեծ մայրս ալ եկել է այդ եկեղեցին մեջ դեսերը իր աղջիկը եւ իր ամուսինը. Պարոն Թորանյան, գիտեմ, որ աշխարհի տարբեր երկրներում եղել եք, գրեթե հայկական բոլոր համայնքներում ներկա եք եղել, կներկայացնեք ձեր գործունեության մասին, ինչպիսի ելույթներով եք հանդես եկել այդ համայնքներում։ Սփյուռքի գրեթե բոլոր քաղաքներում մեջ եղած եմ։ Ավստրալիա հայոց ճանոթացած եմ։ Եվ Ավստրալիա մեջ ինձ դոմսակ մը գրկած է բարեխորձականը։ Ավստրալիա բարեխորձականը։ Սի ուրիշ բան չեմ ուզեր, խույրիկ մո ունիմ, որ գաբրի Ավստրալիա մեջ չիտնի, անոր դունը գպնագիմ, հինգ ասխանի օտել չեմ ուզեր, հանքստանալ ումար, Քրոջստան մեջ կասկանալ, իմ վրաց չեք սախսեր, և այդ քաղաքի մեջ, Սիդնեի մեջ, և Մելբուրնի մեջ, երկու քաղաքներու մեջ, երկու ամսվան ընթացքին, 60 ելույթ ունեցա, խոսեցա բազմաթիվ լուսերու մասին, քրավոր դարած էի միասին, Վարուշ Սևակի մասին, Համոս Սահյանի մասին, ուրեմն Գրիգոր Խուրզատյանի մասին, աստղաֆիզիկոս, գիտես, եւ նույնիսկ զինքը դարած եմ, Հալեբալ հրավիրեցինք զինքը, եւ դարի մեծագույն հնությունը, որոն դնդորեն հայեր եւ Թուրքիայեն եկող խլուխ դրողները եկան, ասին բիդի կանտենք այս հնությունը։ Սերը որ մարդը, այս հնությունը եթե կանտեք, զիս կանտաց գրլակ, որովհետև ես այս հնության ոգիով գաբրիմ, ուրեմն խլուխը գդրեն, վերջը կանտեն, Խուրզատյան ահակին նգարներ նգարած էր եւ մեկ հատ ինձի նվիրեց իր նգարածներեն այդ Պաները ամպոչ, այսինքն, բալադին, շենքերը եվ այլն, եվ այլն։ Դեսեք թրիշներ կգադարենք, որ ընդանիքը ասպես ամպոչացած է, վերջը թարձյալ, եպ որ Մուստաֆա Քեմալ Իշխանյան կլուխ եղած է, սիված են Փախչիլ և Սուրյակալ։ Ես կհիշեմ մեր դուները հայկական թաղամասերու մեջ Ցեխագոլոլ փողոցները անշուշտ դրան արշևը գմակրեն հայիները մակրասերեն
բայց փողոցները ցեղագլուռ են։ Առաջին քորձը եղած է եկեղեցի հիմնել, եկեղեցի գողքին թբրոց։ Մեսրոպյան վարժարանը այդ թբրոցներին մեկը գրլա, Մեսրոպյան, որուն մանկապարտեզ եմ մեկ տարի խացած եմ առանց ավարտելու, ամեն օր թբրոցյան կբաղջեի և աղբանոցները երթայինք մեղ կհապակեինք, կամ տրամվայ գար այն ժամանակ, ինչպես Երևանի մեջ տրամվայ գար ժամանակին։ Եվ որ 63-ին ես եկա ուսանելու, որպես Արտասահմանյան ուսանող, տրամվայ գար, այդ մեր հավաքած մեխերը, քամերը, գշարեինք տրամվայի քիզին վրա, երկաթին վրա, վրայեն գանցներ տրամվայը, երբեմն վարորդը գիշտեր, մեզ գծեր, եղբայր քիչնալ կամ տնեք, տրամվայը բիզի դաբալեք, Շուշան որսիներ, գահայույեր մեզ գծեր, թբրոց հիմնեցին և շրջան մը 20-ը ավելի թբրոցներ ունեցավ Հալեբ քաղաքը միայն, քուղերու մեջ էլ թբրոցներ ունեցավ, այո, մինչև Եփրադի ափը, հասար, Ղամշլի, Դերձոր, Դերձորի մեջ հայ քահանաներ, շաբաթ անգամ Յուրագի օրերը, Յուրագի չեղած շաբաթ օրերը, երսայի Դերձոր, որպեսի հայ բադարակեն վերջ հայ երեխաներուն հայերեն սորվեցել են։ Բարեխորձականը օգնեց և թբրոց հիմնեց, դրամատրեց սեղաններ և աթորներ։ Եվ Եգիպտոսի հայերը այդ եկեղեցին շինելու համար տրամ տված էին։ Դերձորի մեջ վերջը Հայաստանեն շրջանավարտ Սարգիս Պալմանուկյան, ջարդարապետ, Հայաստանի մեջ Հայաստանեն շրջանավարտ տղան նոր եկեղեցի մը կառուցեց Դերձորի մեջ։ Հինը փլեցին, փլփլած էր ալևս, նորը կառուցեցին, շատ լավ եկեղեցի էր։ Այս քլուխ կդրողները, որոնք Թուրքիայի գուկային քրբանին դրորդորով լեցուն, անոնք գործանեցին այդ եկեղեցին։ Այդ Սարգիս Պալմանուկյանը ներկայիս Գաբրիել Լոս Անջելես, ես հեռախոսով գաբվեցա իրեն ևսի, շինած եկեղեցիդ սրիգա թուրքերը քանդեցին, ես այսօր լալու սկսա, ես ալ լալու սկսա, Թորոշյանսավ, այդ ճարտարապետը, որ հիմա Գաբրի նախաբես հալևցի էր, հիմա Լոս Անջելես Գաբրի։ Մենք թիվով մեծ եղած ենք Հալեբի մեջ, վերջին շրջանին ունեցած ենք 5 երկրորդական վարժարաններ, մինչև 12-րդ դասարան, 5 երկրորդական վարժարաններ, միություններ ունեցած ենք, բարի խումբեր ունեցած ենք, շնորհիվ Հայաստանին, մենք բարել չէինք իդեր, նույնիսկ հարսանիքներուն բարել չէինք իդեր, բայց հայաստանցիները մեզի սորվեցություն հայկական բարեր։ Թաթուլ Ալթունյանի երկի բարի անսամբլը եկավ Բեյրութ և Հալեբ։ Մեծ աստիճան կորձեց նաև արաբների վրա։ Արաբները զարմացած էին։ Միայն մեկ տեսակ դեպք է գսեն, արաբերեն դեպք է, ծապ կզարնեն, կբարեն, այդ բարը կիդեին։ Բայց Թաթուլ Ալթունյանին քարնեն քարլեն վեր, ըսին հայերը մեր երկիր եկան չմուրացին, հայերը չմուրացին, մեծ մայրիկները լվացարարուհի եղան հարուստներու դուներում մեջ, արաբը լաթ է հայ, այսկսակ, և ուրիշներ հնագարգատ եղան, իմ մեծ հայրս հնագարգատ էր, քրդական քյուղերը գերծար, այն որ մինչև Հալեբ կալած եկած էր, չէ, մայրս իր քիրգը, ուրեմն, և այդ նյութափոխանակությունն էլ ինչպես կրլար, ես ի վերջո հասկացած է մեծ հայրս որ քյուղի մեջ քացեր աշխատերը, որ մխացի քյուղը, աղբյուր մգար, քյուրդ տղան կեղան թե, բարոն, հոս եկած ես ձրախիրդ ինչ է, ըսի ձեր քյուղամետը գուզեմ տեսնել։ Պարոն Թորանյան, 2011 թվականին մերձավոր արևելքի պատերազմների շարքը հասավ նաև Սիրիա և
Սիրիայի հայությունը նորից ստիպված էր բռնել գաղթի ճամփան, սա ասես մի երկրորդ ցեղասպանություն էր հայության համար, կներկայացնեք այս ամենը ինչպես անդրադարձավ հայկական համայնքի վրա։ Այդ մասին գասեմ, որ հայերը մեծ մասամբ ամերիկյան երկիրները Կանադա և Միացյալ Նահանգներ գնալ նախընտրեցին դժբախտաբար, Հայաստան եկան 15,000 հոգի այս ընթացքում, ես 114 հալեբեն եկած հայերու հետ, 114 հոգիի հետ ինտերվյուրի կրկրեցի և վրադարակեցի, ասելով, դղակ, ես եկած եմ Հավիդյան հոսպիտալի մնամ, ես իմ երկիրս կգա, ձեզ մե ով պիտի գնա ուրիշ երկիր, ինչու պիտի գնաք, ով մնալ գուզե, ինչու մնալ գուզե, կորձունեք, հաստատեցի, որ մեծամասնությունը մնալ գուզեն այստեղ, ճաշարաններ կփանան, մեխանիկ կորձեր կիդեն, դզել փրչել կիդեն, մեքենան երբ որ չարծվի, լավ գրնան վերականգնել այդ մեքենաները, ուրեմն այդ տեսակները բոլորը մնացին այստեղ, 114 հոգիի հետ ընտրվյուրի կիրկրադրագեցի, ուսայի, որ սփյուռքահայության նախարարությունը օրը գանչե և ինձի իսե, դասը օրինակ իրենց տվի այդ կիրքեն, հոգերին չէ, Թորանյանը ինչ իրավ, կարևոր է չէ, պետք է հետաքրքրվեն այդ ընտանիքները, ով մնաց, ինչու մնաց, հետաքրքրվող չեղավ, ասինքն, իմ փարի եկար անգամ չսին ինձի, իսկ մեր ծորս քյուղը հասկացա այն օրը, որ կացի, դուք գիտեք մեր ժողովրդի ամենամեծ արագակիրը, Վարդան Այգեկցի, Վարդանը Այգեկցի չէր, Վարդանը Հոմս քաղաքի անունը լսեցիք, թուրքերը կրավեցին վերջերս, Հոմսեն 5 կիլոմետր վերև, որ գինա Հոմսի բաժինին մեջ թուրքերը կրավված, Վարդան մարաթացի, այդ քյուղը մարաթա, մինչև այսօր մարաթա կոչվի, Վարդանը մարաթացի էր, բայց որպես արակ, անդիսակ արակներ կգրեր, որ ինքը պիտի իսպաննեին, մարաթայեն փախավ Դաթև, և իր անունը եղավ Վարդան Դաթևացի, ասեմ, և եկեղեցական եղավ, չսպաննեցին, գրոնավոր եղավ, չսպաննեցին, ուրեմն ներկայիս Սուրյո մեջ է Վարդան Այգեկցի ծննդավայրը, Սուրյո մեջ է, մենք այդ շրջանը կգոչեինք երկարացեքվող Գիլիգիա, երկարացեքվող Գիլիգիա, որուն մաս կգազմեին նաև լերներու, լերնային քյուղերի մեջ հաստատված հայերը, ասիկ լատակյայեն վեր, լերներու մեջ հաստատված, քեսապ, քեսապի հայերը, ասիկ շատերը նշում են, որ հայ համայնքը լավ է, որ պահպանվի Սիրիայում, դուք ինչ կասեք այս մասին։ Կան նաև մարդիկ, որոնք ուզեն, որ Սիրիայի համայնքը պաշտպանվի, ինչու, որովհետև պաշտպանելով Սուրիայի համայնքը, նկատելով, որ մեզի թյուրություն դրված է թմրոց պահելու, երաշտական թմրոց պահելու, թատրոն պահելու արդյունություններ ունինք Սուրյո մեջ, մենք գրնանք հայ-արաբ հարաբերություններու մեջ նոր շրջանները ստեղծել, հիմա տեսեք, մենք հիմա դղամ ունինք, որ հոս է Հայաստանը, Միհրամ Մինասյան, Հաֆեզ Ասադը այսօրվա նախագահային հայրը, թարգմանական մրցումը կազմակերպեց, 50 հոգի մասնակցության թարգմանական այդ քրականության, ուրեմն Միրամ Մինասյանը թարգմանեց Գրիգորյան անունով դղամը գար, Բարուր Շևակ, Համո Սահյան և այլն և այլն թարգմանեց, 50 հոգիի մեջ առաջին ելավ, մեր նախագահը Հաֆեզ Ասադը վճարեց իրեն 300,000 մանեթ դրամ, որ արժեք ուներ այն ժամանակ, և այդ քիրքը հրադարակեց արաբերեն լեզվով, 50 հոգի մեջ առաջին ելավ, այսինքն քաղաքը պահել կնշանակե
մեր ժողովուրդը ներգայացնել, արաբերենով ներգայացնել մեր ժողովուրդը, այդոր համար ոմանք համացայն են և քեզ չէ, որ մենք քաղուտներալ ունենանք, քաղուտները մեզ գրնան ներգայացնել և մեր փոխհարաբերությունները, որ համար երբեմն հայերը գսեն, մենք բարեկամ չունենք, Սուրյան մեզի բարեկամ երկիր է, ունենք բարեկամ, Սուրյան բարեկամ երկիր է, ինչու շնորհիվ քաղուտի հայերու աշխուժության և յանքի ընդգրկումին, արաբական յանքի ընդգրկումին, նույնիսկ հայ աղջիկներ և դղակ գտնվեցան, հիմա անուններով չեմ հիշեր, բայց որոնք արաբական թատրոնին մաս կազմեցին և արաբերենով ներգայացին թատրոնը, հայերեն զատ, հայերեն զատ, այնպես որ քաղուտ ունենալը գնշանակ է մեր փոխհարաբերությունները բահել և օգտակարը լալ հայ և ուրիշ ժողովուրդներու, օրինակ ասենք թե Ֆրանսայի մեջ ազգային հերոս եղավ Միսակ Մանուշյանը, որ քնթակահարեցին և իր անունով փողոց կա, մինչև հիմա մի քանի փողոց կա, որովհետև գսեն թե ազգային հերոս է, Ֆրանսայի ազգային հերոս է եղավ, նույնպես ուրիշ երկրներու մեջ ազգային հերոսներ ունեցանք, բացի Ֆրանսայեն, այսինքն նաև ունեցանք Հունգարիո մեջ, գեներալ ունեցանք Հունգարիո մեջ, գեներալ ունեցանք գեներալ Քարամանուկյանը Սուրյո մեջ, երբ որ ֆրանսացիներին վտարեցին երկրին, անգախ եղավ Սուրյան 46-ին, գեներալ Քարամանուկյանը ֆրանսա չկրնաց, հայ զինվորները ֆրանսա չկացին, իրենց խոստացան, որ իրենց ամսականներ պիտի դան բավարար, որպեսզի ապրեն Փարիզի մեջ, օրինակ համար, չկացին, մնացին Սուրյական բանակի մեջ. Եվ ասիկա պատճառ եղավ, որ սուրյացիները հարգեն մեզ, սուրյացիները բաշտելու աստիճան սիրեն հայերուն։ Շատ շնորհակալություն, պարոն Թորանյան, այսքանով ավարտենք, շնորհակալություն, որ պատասխանեցիք հարցերին, այսօր այսքանը, հաջողություն, կհանդիպենք։